Երասխի մասով։ Եթե դուք լրատվությանը հետևել եք, համոզված եմ, որ հետևել եք, կտեսնեք, որ ընդամենը նախորդ շաբաթ Ադրբեջանի եւ Հայաստանի ներկայացուցիչները այց են կատարել Երասխ Սադարակ հատված եւ ուսումնասիրել են երկաթուղու վիճակը։ Ինչի համար են ուսումնասիրել երկաթուղու վիճակը։ Երկաթուղու վիճակը ուսումնասիրում են երկաթուղին վերաբացելու համար։ Հակառակ դեպքում դա ուսումնասիրելու անհրաժեշտություն չէր լինի։ Հիմա ինչի համար կարող է բացվել Երասխ Սադարակ երկաթուղին։ Տարբերակ 1 կարող է բացվել Հորադիս, Մեղրի, Նախճեվան, Սադարակ, Երասխ, Ախուրիկ, Թուրքիա, հաջորդը Երասխ Մեղրի, Օրդուբադ Հորադիս, Երասխ, ասենք, Ջուլֆա, Իրանի Իսլամական Հանրապետություն եւ Ադրբեջանի Հանրապետություն Նախճեվան։